Ծառուկյանի ձայները ուր է, այ թալանչի, այ ձայների թալանչի, ուր է Ծառուկյանի ձայները։ Արագ ձեզ բացատրեմ, թե ինչպես տեղի ունեցավ տեխնիկական կեղծումը։ Ուրեմն, Ազգային ժողովի պարզ մեծամասնությունը այդ 53 մանդատն է։ Գագիկ Ծառուկյանը եթե անցնում էր, Նիկոլը ունենում էր 61 մանդատ։ 61 մանդատով նա դառնում էր կաղբադ Ազգային ժողովում, չէր կարողանալու կարևոր պաշտոններում մարդիկ նշանակել եւ սահմանադրական օրենքներ ընդունել։ Դրա համար ինչ արեցին։ Կորցրեցին Ծառուկյան Գագիկի ձայները, խոսքի օրինակ գրիչը վերցրեցին, իրա քվեաթերթիկի վրա մի հատ խազ արեցին, որպեսզի անվավեր ճանաչեն այդ քվեաթերթիկները։ Ծառուկյան Գագիկին դուրս թողեցին, ու Նիկոլը ունեցավ իր հայտարարությամբ արդեն 64 մանդատ, 64 մանդատով ինքը կարողանում է օրինակ նշանակել գլխավոր դատախազ եւ ընդունել սահմանադրական օրենքներ, բայց նա չի կարողանում սահմանադրական մեծամասնություն ձևավորել եւ սահմանադրության հետ մանիպուլյացիաներ անել։ Իսկ եթե դուք վերցնում եք մանդատները եւ գնում եք Ազգային ժողով, ապա դուք ստեղծում եք հնարավորություն, որպեսզի ինքը իր ռեպրեսիվ մեխանիզմը միացնելով փորձի ձեզնից պատգամավորներ գողանալ, բանակցությունների մեջ մտնել եւ ժամանակի ընթացքում ձևավորել սահմանադրական մեծամասնություն։ Մի վերցրու մանդատը, մի դարձրա Նիկոլին լեգիտիմ։ Իսկ Բարգավաճ Հայաստանը վստահաբար պետք է դիմի ձայների վերահաշվարկի, գտնի իր կորած ձայները ու նույնպես չվերցնի մանդատը։ Ընդդիմություն ջան, չվերցնեք մանդատներդ։